Բարև եթերում երկու գումարածն է, ձեզ հետ են Գոհար Ադամյանը եւ Արմինե Գեղամյանը։ Եվ մեր հյուրն է այսօր ռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր Էրիկ Նազարյանը։ Էրիկ Նազարյանը ծնվել է Հայաստանում, այնուհետև տեղափոխվել Լոս Անջելես։ Սովորել է հարավային Կալիֆոռնիայի համասանի կինեմատոգրաֆիայի դպրոցում։ Նրա առաջին գեղարվեստական ֆիլմը «Մթնշաղի ժամը» բաղկացած է 4 պատմվածքներից, որի համաշխարհային պրեմիերան կայացավ Սան Սեբաստիան 55-րդ միջազգային կինոփառատոնում։ Այն ընդգրկվեց նաև 25-րդ Թուրինյան կինոփառատոնի պաշտոնական ցանկում և European Network of Young Cinema-ի կողմից ընտրվեց որպես օրվա ֆիլմ։ Ֆիլմի ամերիկյան պրեմիերան տեղի է ունեցել 10-րդ ԱՐՓԱ միջազգային կինոփառատոնում, որտեղ Նազարյանն արժանացել է լավագույն ռեժիսոր մրցանակին։ Էրիկ Նազարյանը նկարահանել է 7 խաղարկային և 2 անիմացիոն ֆիլմ, գրել կինոսցենարներ և արժանացել բազմաթիվ հեղինակավոր փառատոների մրցանակների։ Ես գիտեմ, որ շատ բուրն է ստեղծագործական կյանքը, բայց քանի որ մենք հայերս հիմա ապրում ենք Հայաստանով, հայաստանյան փոփոխություններով, լավ կլինի սկզբում խոսենք Հայաստանի մասին, որովհետև դուք այնս փյուրքահայերից եք, որոնք չսպասեցին, որ հեղափոխություն լինի, հետո նոր տեսնեն, թե երկրում ինչ է կատարվում։ Անմիջականորեն մասնակցեցին։ Այո, այն ամենածանր տարիներին դուք այնտեղ էիք, կապը անընդհատ պահպանում եք, և նաև խորհրդարանական ընտրությունների ժամանակ ես գիտեմ, որ Սերժ Թանգյանի, Արսինե Խանջյանի և Ատոմե Գոյանի հետ գնացիք, որպեսզի քաղաքացիները իրենց իրավունքի տերը լինեն, որպեսզի վերջապես արդարության ինչ-որ մթնոլորտ լինի և հասկանան, որ սփյուռքահայերը իրենց կողքին է։ Եվ կարծեմ շատ հիասթափված էիք այդ ամենից հետո, որովհետև նայում էի ձեր հարցազրույցները, տեսնում էի, որ այսպես տխուր, ախր ինչ է լինելու այս երկրի վերջը և այլն, և այլն։ Ու հիմա եղավ հեղափոխությունը։ Այո, այո։ Զարմացաք։ Զարմացանք, անկերծ ասած 3 գիշեր այս նույն թեմայով Սերժի հետ էի խոսում, Թանկյանին, հա, ու իսկապես մի պահ էր, շատ գեղեցիկ պահ էր, որտեվ սենց իրար նայեցինք ու ասեցինք անհավատալի բանա, չէ, որ այդ պահին գնացինք, ներկայացանք 2017-ից ու 1 տարի չանցած 11-րդ ամիսի լրված միանգամից այս շատ գեղեցիկ, լավ իմաստով փոթորիկ եղավ, որ կարողացանք իսկապես տեսնել և մասնակցել այս մի վերածնունդ է, որը ես չէի պատկերացնում իմ կյանքիս մեջ պետք է տեսնեի։ Բոլորը զարմացանք, իհարկե, ոչ միայն դուք, և հիմա որոշել են, որ քաղաքացու օր այդպիսի տոն պետք է լինի, ապրիլին վերջի շաբաթը, և տարբեր կարծիքներ կա այդ կապակցությամբ, դուք ինչ եք մտածում, իսկապես արժե այդպիսի տոն ունենալ Հայաստանում, թե ոչ։ Դե, ճիշտ ասած, պետք է, որ քաղաքացին իր արժեքը հասկանա։ Մեր ժողովուրդը չի կարողացել սրտանց հավատարիմ հասկանա, թե քաղաքացու ուժը ինչ է։ Եվ ես 1 բան քաղեցի այդ բոլոր հոյակապ օրերը, ու որտեվ բողզարած արցունքով ենք ապրում այդ օրերը, և ես հպարտ եմ ու երբեք չեմ մոռանա այդ օրերը, որ հայ քաղաքացին հասկացավ, որ բաց ձեռքերով ու ոտքերով կարող է ինքը իր իրավունքի տեր կանգնի և կարողանա իսկապես ճգնաժամ կամ կաթված ստեղծի քաղաքի մեջ, որ լսող լինի, պետք է լսող լինի, որովհետև դա անհնարին բան էր, անհնարին մի հատ կախարդական ուժ էր, ու կարծում եմ արդեն ժամանակը եկել էր, և հպարտ եմ որպես հայ, որ մեր ժողովուրդը աշխարհին կարողացան ապացուցել բարի բուն իմաստով, որ խաղաղությամբ, բաց սրտով, բաց ձեռքերով, բաց հոգով, սիրով և կանգնած իր արդար իրավունքները պահանջելով կարողացավ ինքը իր մուրազի սկիզբը կարողանա գոնե այդ գաղտնակետը, այդ գիրքի գլուխը փոխել։ Իսկ այդ ուժը, այ որ ասում եք, այդ 1 տարի առաջ, ինչպես նշեցիք, խորը հիասթափություն, այ ինչ է իսկապես ստիպեց, որպեսզի այդպես հիասթափությունից հետո մեկ էլ հենց այսպես ոգևոր ուժը։ Այդ գաղտնիքը դուք ձեզ համար ինչ-որ մի բացատրություն տվել եք դրան։ Ինչու եղավ։ Չեմ իմանում, եթե գաղտնիք է, թե չէ, ուղղակի գիտեմ, Վիկտոր Հյուգոն շատ խենթանալի ճիշտ ճշմարտություն է ասել 19-րդ դարում։ Ասելա դու կարող է, մարդ երկիր կարող է բոլոր թշնամու բանակների դիմադրել, բայց երբեք, ոչ երբ որ մեկ հատ գաղափարի ժամանակը եկել է, այդ գաղափարի, այդ պայքարի ժամանակը, դա ոչ մի
թշնամի ոչ մի բանակ չի կարող դրա դիմաց կանգնել եւ հաղթահարել։ Արդեն կոլեկտիվ մեկ հատ յունգյան օզմոսիս դարձավ եւ հարկավ մեծ ուժեր կան ստեղ վերևից նայող տարբեր երկիրներից քննադատողներ, ցինիկներ, բայց իսկապես այդ ամեն ինչը կարող է գա գնալ շարունակվի աշխարի Game of Thrones-ը, ջեոպոլիտիկ աշխարհը խաղա այդ արևմուտք արևելք մեծ խաղերը։ Բայց ոչ մեկը չի կարող թելադրել կամ որևէ մի ձևի ձերբակալել մի ժողովրդի կամքը, որտեղ ժողովրդի կամքը չեմ ասում, դա յութոպիա պետք է սկսի։ Ոչ, Հայաստանը դեռ շատ հացուպանիր պետք է ուտի, ինչով կարողանա դառնա դեմոկրատիա եւ կարողանա բոլոր իր ժողովրդին տեր կենա։ Բայց այս առաջին քայլը շատ հոյակապ մեկ հատ հոգի է փողոցների մեջ, որ ես իսկապես ես իմ ուսուցիչները հիմա երիտասարդությունն է։ Ես գիտեմ, որ դուք հայաստանցի երիտասարդությամբ հիացած եք եւ նաեւ այստեղի երիտասարդությամբ եւ մեր ապագան կապում եք հենց իրենց հետ։ Մեկ տարի անց, այ ձեր դիտարկումներով, երբ այսօր նայում եք, ամեն ինչ ճիշտ է ընթանում, թե ինչ որ բաներ կան, որ դանդաղում են, լավ կլիներ, որ ավելի արագ անցնեին այդ ճանապարհը, թե այսպես էլ պիտի լիներ, դուք հանգիստ եք, այ ո՞րն է ձեր գնահատականը։ Process, գիտես, process-ը, երբ որ հորթը ծնվում է, առաջ պետք է կանգնի, հետո սկսի քայլել ու վազել։ Ծրագիրների հետ ճիշտն ասած, ես շատ գաղափար չունեմ face to face գաղափարով, որտեղ արդեն հուլիսը մոտ արդեն 9-10 ամիս։ Ամենացավոտ կողմը այդ անցումային արդարադատության խնդիրը, որ հիմա մարդիկ ասում են օրենսդիրը մերն է, գործադիրը մերն է, բայց ցավոք սրտի դատարանները դեռ մերը չեն։ Եվ կարծես թե այն օլիգարխները, որոնք այդ թալանով եւ այլն զբաղվել են, այդ մարդիկ կարծես թե դեռ չեն պատժվում, եւ սա մի փոքր հիասթափություն է առաջ բերում մարդկանց մոտ։ Դուք ինչ եք մտածում, մտահոգվելու կարիք չկա, ամեն ինչ ճիշտ ուղով ընթանում է, սպասեմ պարզապես։ Դե գիտեք, իրականությունն այն է, որ պատմությունն ու պոլիտիկան սցենար չի, որ կարող ես ջնջես ու նորից մակրագրես։ Դու օրվա ընթացքում պետք է փորձես սխալներ ճշտես, անցյալը ինչպես որ Օբաման առաջի 4 տարին եկավ, միայն Ջորջ Բուշի սխալներն էր փորձում ճշտել։ Ժամանակ է պետք, պետք է որ գիտենք, որ մի հատ հավատարիմ վարչապետ ունենք, որը ամբողջությունով նվիրված է, եւ ես շատ բախտավոր եմ եղել այդ առաջի կառուցվելու օրերում ներկա եմ եղել, տեսել եմ այդ մարդու սերը եւ իր նվիրվածությունը։ Այո, հեղափոխության օրերին ժամանակ է պետք, եւ ոչ թե միայն ժամանակ, այլ ստրատեգիա է պետք, այլ ամբողջությունով մերվում է պետք, որտեղ մեր ժողովուրդը պետք է հիմա մերվեն, բայց մենք բալկանիզացված ազգ ենք։ Ինչքան էլ որ հայերասեր ենք, ինչքան էլ որ սպյուրքը Հայաստանը, մենք բալկանիցացված ազգ ենք։ United States-ը Վարմինիա չկա, պետք է լինի, հոգին կա, ամբողջությունով նվիրված է, որմե հայ, որ միտեղ հայեն տեսնի, ինչպես Սարոյանն ասեք, կա, բայց դե պետք է հասկանանք, որ արևելքը կա, արևմուտքը կա, եւ պետք է մի հատ համախմբում լինի։ Եվ այդ ժամանակ է պետք։ Համընդհանուր ինչ որ գաղափար, որը կհամախմբի այդ գաղափարի շուրջ մարդկանց։ Որտեվ մինչև այս օլիգարխների ժամանակ էս ամ, որ ես 98 թվիցը գնում եմ ու տեստում եմ աշկովս այդ ամբողջությունը, այդ խարդախությունը, այդ ազգասիրությունը, այդ բանվորությունը, գիտեմ, որ օրվա վերջում ներքին մի հատ Հայկ Նահապետի խենթ սեր կա, որ բոլորից ցկտում է Հայաստան։ Բայց դա սերը չի բավարար, որտեվ Սպյուրքը միշտ դարձել է Հայաստանի համար բանկոմատ, ATM։ Փող քաշի, էսա պետք, էնա պետք, եւ միշտ միշտ տվել են, հասել են, օգնել են եւ կշարունակենք։ Հարցը այդ չի, հարցը ինչ է, որ Սպյուրքը չի կարող երկրորդ կարգի քաղաքացի դառնալ Հայաստանի մեջ, պետք է ինքն էլ ներկայություն ունենա parlamenti մեջ, օրենքներով ամեն ինչով։ Թե չէ, ով իրա փոքր գղզին ունի այնտեղ, իր հիմնադրամ ունի, իր այսուն հետ, էդի երկիր կառուցել չի, եւ բոլորին ես հարգում եմ ու սիրում եմ, ու իսկապես ինձ գործը հալալ է, բայց դա չի նշանակում այդպես դու կարող ես դու, եւ պետությունը պետք է ընդունի Սպյուրքին որպես ոչ թե երկրորդ կարգի քաղաքացի, այլ մասնակից։ Բայց Սպյուրքն էլ պիտի անցալի արդեն, որ մենք ունենք պետություն եւ պետականության գաղափարը առաջնային է, որովհետեւ ես էլ որպես հայաստանցի այստեղ գտնվելով ասենք զգում եմ, որ ավելի շատ մտահոգություն կա ցեղասպանության խնդրի, այդ լոբին անելու եւ այլն եւ այլն, բայց ասենք թե Հայաստանը բարգավաճում է, դեպի ուր է գնում, ճիշտ ուղով է գնում, թե
ոչ, նախկինում առանձնապես այդքան հետաքրքրված չէին դրանով, ասենք գալիս էր Սերժ Սարգսյանը կամ մյուս նախագահները եւ նույն լավ ընդունելությանը այստեղ արժանանում էր։ Հիմա վերանայելու խնդիր ունենք, այսինքն թե հայաստանցիներս եւ թե սփյուռքահայերը պիտի վերանայենք, որ համընդհանուր ուժերով հասնենք հաջողության։ Գիտեմ, որ Ոսկե Ծիրանը շատ եք սիրում եւ անընդհատ այնտեղ միշտ ձեր մասնակցությունը ունեք։ Կարևորում եք այդ փառատոնը, գիտեմ, որ Հայաստանում կա։ Իսկ ինչ է տալիս հայաստանցիներին եւ սփյուռքահայերին փառատոնը ձեր գնահատականով, ձեր դիտարկումներով։ Դե գիտեք, գաղտնիք չի, որ Հայաստանը, սովետական Հայաստանը ունեցել է մի ոսկե դար կինոյի։ Ունեցել ենք Հենրիկ Մալյան, Համոբեկ Նազարյան, Ֆրոնզիկ Դուվլատյան, Սերգեյ Փարաջանով, Ռուբեն Մամուլյան, հարկավինք Ամերիկա է իր գանձերը ստեղծել, բայց ընդհանուր 20-րդ դարում ունեցել ենք մի հանճարեղներ, եւ Սոս Սարգսյան, եւ ցավոք սրտի սովետական միությունի փլվելուց հետո այս 27 տարի է մենք դեռ նոր փորձում ենք մեր ոտքը գտնել սինեմային մեջ։ Ցավոք սրտի շատ տրավմաներ ենք անցածրել, երկրաշարժ, պատերազմ, հազար ու մի դարդուցավ էլ արդեն դուք գիտեք, ես փողոցային լեզվով եմ խոսում մի քիչ, որ ավելի պարզ հույսամ կհնչի, բայց ընդհանուր հայի սերը սինեմայի համար անհամեմատելի է այդ շրջանի մեջ, որովհետև այս փոքր ժամանակի ընթացքում Ոսկե Ծիրանը կարողացավ դառնալ մի փոքր կան Կովկասներինը։ Վին Վենդերս, Կուստուրիցա, Կլերդենի, ի՞նչ հոյակապ, այդ այնպիսի վարպետներ եկան, որոնք զարմանալի էր, որ կգան Հայաստան եւ իրենք էլ ի դեպ գալիս ու սիրահարվում են։ Մեր երկրի մասին շատ գեղեցիկ բաներ են ասում։ Եվ նորից վերադառնամ երիտասարդության։ Պետք է որ երիտասարդության ձայնը, ստորին ամբողջությունով նվիրվի մշակույթը, որ այս սերունդին մշակի պատրաստի, որովհետև մենք ինչքան էլ ուզենանք մտածենք մենք գլոբալ ժողովուրդ ենք, մենք շատ էթնիկ կովկասյան ժողովուրդ ենք, մեր ֆիլմը, մեր պատմությունը, ինչպես որ մեր շատ սիրելի հարևանները պարսիկները իրենց սինեմայով են կարողացել արտահանեն, մենք դեռ չենք հասել դրան, դա չի համեմատիչ Պարսկաստանն ու Հայաստանը կարողությունները, բայց որ դու նայում ես Ռոմանիա, Մալազիա, այս փոքր երկիրները, developmental countries, իրենք կարողացել են արտահանեն իրենց մշակույթը կինոյի միջոցով, եւ Հայաստանը այնքան պատմության պակասություն չունի, ինդուստրիայի պակասություն ունի ու մակարդակի պակասություն ունի։ Այի ես դրան ուզում էի հարց լրացում անել, այ ամեն տարի գնում եք Հայաստան, ծանոթ եք Ոսկե Ծիրանի ծրագրերին, հայկական համայնապատկեր ունի նաև փորձ երիտասարդական ծրագրեր հատուկ երիտասարդ ռեժիսորների համար, եւ ասում եք նաև, որ նյութը շատ է եւ կա կինոսիրող հասարակություն, իսկ կան երիտասարդ կինո ռեժիսորներ, ովքեր հետաքրքիր եւ այդ ձեր ասած որակի կարող են նյութ տալ, product տալ, եւ ի՞նչն է խանգարում, որպեսզի այդ product-ը ստեղծվի եւ վերջո դառնա ոչ միայն հայկական, համահայկական, այլ նաեւ միջազգային product։ Այո, շատ ճիշտ եք, եւ կրկին եմ ասում, որ գաղափարն ու ձայնը պակասություն չունենք, որովհետև շատ կան երիտասարդներ, որ զբաղվում են կարճամետրաժներ, դոկումենտալներ Հայաստանի մասին, փախստականների մասին, եզիդիների մասին, որ միայն Հայաստանը մոնոէթնիկ ազգ չի, հետաքրքրված են շղթակ ապվել ոչ թե միայն Եվրոպայի կամ Ամերիկայի հետ, այլ ուղղակի իրենց էությունը կարողանան ապացուցեն սինեմայով, ոչ թե պոլեմիկ կամ դիալեկտիկ, այլ էս է մեր կյանքը։ Իմ կարծիքով պակասությունը հիմա գալիս է, ես 10 տարի է փորձում եմ հասկանամ այս կինոկենտրոնի դերը ինչա ու չեմ կարողանում։ Դա մի հատ դրակոնյան, սովետական, մի հատ sense հետամնաց հիվանդ մենտալիտետ է, եւ բոլորի ոչ մի ձեւի չեմ ուզում անպատվեմ մարդկանց։ Եվ դեռ ճուրն են կինոյի մասին օր ենք, երիտասարդ։ Հանդիպեցի տարի առ, ամառ առ փորձում եմ հասկանամ ձեր նպատակը, ձեր արդյունքը ինչ է։ Եկեք ես մարժ եմ գալիս, եկեք $1,000 կինո անենք, $1,000, ոչ մի կոպեկ վեր, ու թափանցիկությունը պակասում է մեր ժողովրդից։ Այդ կողմից Փարք Տիրոջ ստեղ, որպես հայ երիտասարդ մեծացած, այդ կողմից ես այդպես եմ մշակվել, որ դու պետք է թափանցիկ լինես, դու պետք է պարզ լինես, դու պետք է ծրագիր ունենաս, ու պետք է տեր կենաս քո խոսքին։ Այո, տեր կեցող չկա մեր երիտասարդության Հայաստանի մեջ,
ցավը տանեմ, բարի բուն իմաստով ասած, դրա համար այսպիսի նստում, կոմիտե, հանդիպում, ժողով, ում ա պետք տանք սա։ Դուք չունեք դիսիպլինան եւ ներքին ամեստությունը, որ դուք կարողանաք տեր կենաք այդ երիտասարդներին։ Այո, այդ մասին շատ է խոսվել, որ անընդհատ ասում են, որ գումարներ չկա, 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 բայց ի վերջո ինչ որ մի բան նկարվում է եւ հասկանալի չէ, այդ նկարվածը արդյոք այդ գումարը վերադարձնում է պետությանը, թե չի վերադարձնում, այսինքն վաճառվում է այդ արտադրանքը, թե չի վաճառվում։ Էնպես է ստացվում, որ ինչ որ բաներ նկարվում են, դրանք երևի ինչ որ դարակներում են դրվում կամ լավ 1-2 փառատոնի մասնակցում են եւ դրանով ավարտվում։ Բայց արի այն կողմ դնենք, որտեւ հայկական պատմությունը կոմերցիալ չի։ Ժոն Կլոդ Վան Դամը կամ Եսիմ Շուարցնեգերը կամ Թամ Հարդին չպետք է գա ու կանգնի այդ ուտերը։ Հայկական հիմնական կենտրոնացած կապը պետք է լինի մաքուր զուլալ կինոներ արտահայտել, որ կարողանանք, ինչպես որ Քրիստի Մունջուի 4 ամիս 3 շաբաթ 2 օրը Ռումանիայի կինո էր 12 տարած դուրս եկա, որը 1 օրվա մասին է, Չաուսկես Ռումանիա մեջ 2 աղջիկ ընկեր աբորցիոնի մասին է, ու դրանց կյանքը, իրենց հոգեբանությունը, երգիրի վիճակը, ամեն ինչը կարողացավ մարդկային Չեխովյան ոճով նկարագրել, զերոյով։ Էրիկ, տեսեք, ասում եք կոմերցիոն չի, բայց ես քանի որ շատ լավ գիտեմ, որ ասենք դուք գիտեք մեր կինեմատոգրաֆը եւ այստեղ մեր հեռուստադիտողի համար ուզում եմ ասել, որ ձեր հայրը Հենրիկ Մալյանի կինոռեժիսորայի կուրսում է եղել, այսինքն այդ խորթային միության, այդ ոսկե ժամանակաշրջանին տեղյակ եք եւ ֆիլմերին տեղյակ եք։ Այդպես մենք միշտ ասում ենք, որ կոմերցիոն չի, բայց ասենք Մալյանի ֆիլմերը, օրինակ թեկուս Ալբերտ Մկրտչյանի Մեր մանկության տանգոն եւ այլն, այսինքն դրանք նաեւ կոմերցիոն ֆիլմեր էին, որովհետեւ թե դրսում գնահատվում էին փառատոններում եւ թե հանդիսատես են հավաքում միջև այսօր, մարդիկ չեն ձանձրանում նորից այդ ֆիլմերը մեծ հաճույքով նստում նայում են։ Այսինքն եթե իսկապես արժեքավոր մի բան ստեղծվի, ես չեմ համեմատվում հոլիվուդյան այս բլոկբասթերների հետ, բայց այդուհանդերձ մեր տարածաշրջանում այդ ֆիլմերը կարող են գումար վաստակել։ Այս մի բան ավելացնեմ ներողություն, բայց դրա հետ միասին կան նաև շատ կոմերցիոն ֆիլմեր, որոնք մասնագետները, ասենք մեր իմացած մասնագետները իրենց ուշադրությունը չեն սևեռում դրանց վրա, ասում են, որ դե սրանք պարզապես ժամանցային ֆիլմեր են։ Այդպիսի ֆիլմեր էլ կան Հայաստանում, որ Լեփլեցուն Դալիճներ եւ այլն։ Այ այդ երկուսը դդելով իրար կողք, այդ դրա մասին ինչ կասեք, կա, այո, ոչ կոմերցիոն ֆիլմ, բայց կարծես կա գաղափար եւ կա նպատակ եւ կա ինչ որ մոտեցում հատուկ ինչ որ բանի մասին խոսելու, բայց եւ կա կոմերցիոն ֆիլմ, որը կարծես ոչ մի բան մասնագետները այդքան չեն համարում բարձրաշեք արվեստանկատին։ Այո, որովհետեւ այդ օրինակները, որ բերեցիք Ալբերտ Մկրտչյանի մասին, Հենրիկ Մալյանի մասին, այդ տարբեր մի դար էր։ Մարդիկ ավելի կինոյի կրթություն կար մշակույթի մեջ, համեմունքի մեջ կար, առօրյա կյանքի մեջ կար։ Հիմա դարձել է Instagram-ը եւ Facebook-ը եւ YouTube-ի դարը։ Հիմա շատ կարևոր, որովհետեւ մեծամաս երիտասարդություն Հայաստանից դուրս գաղափար չունի։ Ես անպայման մի օր ծրագիր պետք է կազմեմ, այս բոլոր ֆիլմերը հույսով եմ, որ կարողանանք վերականգնացնենք ու կարողանանք տարբեր քաղաքների մեջ, որ ուղղակի հայոց սինեմա 20-րդ դարունը մեծ կրթություն ունենան, որովհետև այդ ժամանակվա կոմերցիոն տարբեր էր այսօրվանը։ Այսօրվանը, եթե դու $10 ֆիլմ ես նկարում ու $25 չի աշխատում, դա ուրեմն զերո ես դու։ Ցավոք սրտի, շատ կատաղած ու շատ սխալ մտածելակերպ է։ Կոմերցիալ, այսինքն հաջող, եթե դու Կաբաս Քիարոստամին փոքր ֆիլմեր ա նկարել, բայց դες ինչ հաջողություն ա տեսել, հրաշք, ինքնասպանության մասին, ալկոհոլիզմի մասին, սիրո մասին, մարդկային պատմություններ գեղեցիկ, եւ այդ պատմությունների պակասությունը նորից եմ կրկնում, չունենք մենք Հայաստանի մեջ։ Հայաստանի մեջ մենք այնքան պատմություն ունենք, որ ամեն հարևան կողքի հարևանը կինո նկարի չի բավարարի, ինչքան մենք սյուժե ունենք, նույթ ունենք, եւ գաղափարը, եւ ծարավը, եւ սերը ունենք, բայց դեռ Էփելու տակտիկան չեն կարողացել գտնել, եւ պետք է որ պետությունը կարողանա ճիշտ, կոնկրետ, թափանցի, կենտրոնացած կինոյի օրենք ստեղծի, որովհետեւ մենք ունենք Յուրի Մաժի հետ ինչ որ պայմանագիր։ Ես ուզում եմ հասկանամ այդ պայմանագիրի մեջ ինչ է, ձեր արդյունքը որտեղից է գալի, ինչն է պակասը, որ ես գամ, Աթոմը գա, Սերժը գա, գանք ու լրացնենք, օգնենք, գոնե բան անենք, մի ձևի ուղղություն ցույց տանք։ Thank you.
Ձեր հարցազրույցներից մեկում դուք ասում եք, որ ինձ համար այդ կապն է կարևոր, կարծես նամակ եմ գրում, սկսում եմ ստեղծագործել, որ օգնեմ մարդկանց, ոգեշնչեմ իմ ստեղծագործությամբ։ Այդ էր պատճառը, որ սկսեցիք նաև սցենարներ գրել, Էրիկ, որ ասենք ես ուզում եմ իմ նյութը նկարել, իմ ասելիքը ասեմ, չեմ գտնում ուրիշների գրածների մեջ։ Կար այդպիսի պահ, թե չէ։ Այո, այդ մեծ դերը հայրս Աստված հոգին լուսավորի Հայկ Նազարյանը, ինքը այնքան մեծ մի հատ աստվածային դեր կատարեց իմ կյանքի մեջ, որովհետև ինքը մանկությունից միշտ ասեց, որ կինոն իր աշխարհն ել է, իր ավազի ամրոցն ա եղել, որ ամեն օր մի նոր սյուժեի է մտածել, մի օր լուսինի վրա, մի օր եգիպտական փարավոններին կողքը, մի օր Մարլոն Բրանդոյի հետ, այդ սերը imagination-ի հետ միշտ նկարագրիչ բառ ես շատ եմ սիրում, որտեղ նկարով դու գրում ես, դու պատմում ես, եւ մեր ժողովրդի մեջ ունեցել ենք, օրինակ ես մեծացել եմ Ավետիք Իսահակյանի Աբուլալա Մահարին, հիշում եմ իր զայնապնակներով, տունը լսում էին քերիներս, հորքուրս, այդ ամեն ինչ իմ համար հնչացել է պատկեր, շարժա պատկեր, եւ զգացի որպես ծնողներս Պարսկաստանից, ես Հայաստան ծնված, Ամերիկա գաղթած, Պարսկա-Հայաստանցի կարելի ասել, այդ էքսպերիենսը իմ համար շատ կարևոր էր, որ կարողանալ, ես նոմադ եմ, ես մեկ տեղ չեմ կարողացել կենտրոնանալ, Հայաստան ծնած, Ամերիկա մեծացած, հիմա միջին արևելքի հետ պինգ-պոնգ ենք խաղում, կարևորը իմ համար իսկապես ազնվությանը ասում, որ այս մեր ոչ թե միայն հայոց պատմությունը սկսում է վերջանում է ցեղասպանության հետ, դա ոչ, այնքան պատմություններ ունենք ասելու, շատ կարևոր է իմ համար այդ բացնամակը կինոյով գրվի ու շարունակվի, որ կարողանանք մենք մեր նոր էջերը գրենք որպես ազգ կինոյի միջոցով, բայց հնարավորություններ ստեղծենք այս հոյակապ սպյուրքի տաղանդները եւ Հայաստանի տաղանդները միանան, բայց դա ցանկությունը չի բավարարում, ստրատեգիա է պետք, երկրի մեջ օրենք է պետք, պետք է որ հայցակարգ պիտի հատուկ մշակվի, որ բոլորը հասկանանք, որ ճանապարհով դեպի ուր ենք, եւ արդյունքի ծրագիր է պետք։ Ձեր ստեղծագործական ուղու մասին դուք բավականին մեծ հաջողությունների եք հասել, հրճակավոր անունների հետ եք աշխատում, եւ այս ցեղասպանության թեման էլ այսպես ձեր ստեղծագործական ճանապարհով կարծես թե անցնում է, ճիշտ է, դա բացում եք մարդկային ճակատագրերի, պատմությունների միջոցով, բայց միշտ խոսակցություն կա այդ մասին։ Ինչու Էրիկ, այ ինչն է ձեզ համար չափազանց կարևոր, որ ես անպայման ուզում եմ, որ այս մասին ասեմ։ Ես նաև գիտեմ, որ ձեր առաջին ֆիլմն է եղել, որ Թուրքիայում ցուցադրվել է ցեղասպանության մասին եւ այդ պատմությունները, որ շատ դժվար էր եւ չգիտեիք ընկալեն, չեն ընկալի, հետո հանկարծ բացահայտեցիք, որ բանից պարզվում է այսօրվա ժամանակակից թուրքերն էլ էլի տեղյակ չեն, ինչն ինչոց է։ Այսինքն աշխարհը հիմա փոխված է եւ դուք այդ սերունդը չեք, որ վերապրել եք ձեր տատերն ու պապերը, բայց ձեզ համար այդ թեման ակտուալ է, ինչու։ Ինչու, որովհետեւ կարծեմ 20-րդ դարը մի նոր հայ ցեղասպանությունը ոչ թե միայն մեր ազգի ամենամեծ տրավման ա եղել, այլ ներքին մեկ հատ հետևանք կա, որը ես էլ չեմ կարող բացադրել։ Հա, բարդույթ բոլորի սուսերին երևի։ Մեր ուսերին ոչ թե այլ պարտք է, ոչ, պարտք չէ, պարտականություն է, որ կարողանալ որևէ մի ձևի այս պատմությունը, կարծում եմ, եթե թուրքեր ասեն, եղել աղբեր ջան, մենք մեղավոր ենք, ինչպես որ գերմանացիք, իսրայելցիք, ընդունեցիք, ես չեմ կարծում այդ բեռը, այդ ցավը, այդ պատրաստ այդ կռիվը մեր մեջ պետք է լիներ որպես սպյուրքը, հայ հայաստանցիք ավելի ստոիկ ձևով են մտածում, հարկավ մենք էլ շատ տակարուն ժողովուրդ ենք, որովհետև 100 տարի անցել է, մենք ենք ամեն տարի պահանջում, այո ոչ ասորիները, ոչ հույները, մեր քուր ու եղբայրներն են, եւ ես իրենց հոգիները սիրեմ, իրենք էլ ահավոր շատ են տանջվել ու բավական բարեկամ ունեմ երկու կողմից էլ, բայց ընդհանուր իմ համար ավելի կարևոր է որպես կինո, ոչ թե ես ասեմ, դուք ինչ եք արել, դուք բռնաբարել եք, դուք սպանել եք, դուք ռնդել եք տատիկ պապիկներին, ոչ, եթե դու ուզում ես գենոցիդի կինո նկարես բարի բունի մասից, դու հորոր ֆիլմ ես նկարելու, դու դրամա չես նկարելու, արի պարզ հասկանանք այդ տարբերությունը ինչ է, գենոցիդը հորոր ֆիլմ է, հորոր ֆիլմը, յանի
PG, Disney պես է համեմատած, ինչ է կատարվում մեզի։ Ասած ասեմ, որ ես գենոցիդի կինո չեմ, ոչ ոք չի կարող նկարի։ Ով էլ որ կարծում է նկարելա, դա սխալվում է։ Գենոցիդի կինոն մի հատ ուրիշ այլանդակություն պետք է դու նկարես։ Ինչպես որ գրվել են, ինչպես որ պատկերել է։ Բայց այդ նյութի մեջ էլ որ ընկղվում ես, արդեն սարսափելի է։ Օրինակ ես միշտ մտածում եմ այդ նկարող մարդկանց մասին, եւ դուք էլ իրենցից մեկն եք։ Կարծես դու ուզում ես փախուս դրանից, մոռանաս, չկարդաս, չլսես, բայց պիտի բացես թեման, ուզած չուզած մտնում ես մեջը։ Եվ ծանր պրոցեսը։ Եվ իմ հայրս իր շնորի, որովհետեւ ֆոտո ինքը լուսանկարիչ էր եւ մի հոյակապ հասկացողություն ուներ շարժապատկերի գաղափարը, այդ ֆիլոսոֆան ինձ մանկությունից է սովորացրել։ Ժան Ռենուար, Բունուել, Բերտոլուչի, Մալիկ, Կուրոսավա, Միզոգուչի, այդ ամեն ինչը։ Իմ համար մանկությունից ես որ այդ ցեղասպանության ժամանակաշրջանի ֆոտոներն էի տեսնում, այդ կանայք, որ թաթու արած էին երեսներին։ Իմ համար այդ նկարը ոչ թե միայն ինձ գիշերները արթնացնում էր կամ երիտասարդ ժամանակ, ուղղակի ես զարմանում եմ, ասում եմ, մի հոգի կանգնել է, ապարատա դրե ու նկարելա, որ դրա անունը ես չգիտեմ ով է, ինչ է ելել այդ նեգատիվը, որտեղ է գնաց, եւ այդ ավելի շատ, որովհետեւ հայկական ցեղասպանությունը 20-րդ դարվա առաջի crime against humanity-ն էր, որ portable ապարատներով են նկարել։ Գերմանացիք Ջեմալ Փաշան, ինչի ինքը հիմար չեն եղել թուրքերը, որ ասել են ոչ մի նկար չլինի։ Արմին Վեգները այդ պատճառով ինքը ծիխարի գախնի նկարեց, հա։ Իմ համար էս կինոն, որ նկարում եմ, որ պետք է նկարեմ Ավազի ամրոցի աղջիկները, ողնաշարը դրա մասին է։ Երկու գերմանացի են, որ ապարատով ծիխարին նկարում են, ու այդ նկարները հեչանում է 100 տարի հետո Ամերիկա լույս է տեսնում։ Եվ սկսում է այս պատմությունը այդ մոտեցումով եմ ես մտնում, թե ինչի համար ենք մենք որպես ցիվիլիզացիա սիրում նկարել տրավմա։ Հիմա գնաք time.com, Google, այսօրվա ուզացած ցավը նայ աշխարհին մեջ, մեկը այնտեղ պատրաստ ապարատով նկարում է, որ դու տեսնես։ Ես ուզում եմ կապեմ այդ շղթան 15 թվի հետ, 2019 թվի հետ։ Մեր հեռուստատողների համար ես արագ ասեմ, որ խոսքը Քրիս Բոջալյանի Ավազե ամրոցի աղջիկները վեպի մասն է, որը 25 օտար լեզուներով է թարգմանվել եւ շատերը հաստատ Նյութին, այո, բեսսելերը, New York Times-ի կողմից ճանաչված, եւ շատերը գուցե Նյութին ծանոթ են, եւ ինչպես ասացիք, հենց այդպիսի մի լուսանկարից էլ սկսվում է պատմությունը, ինչպես հերոսը, հա, բացահայտում է։ Շատ մանրամասն չասենք, թե ինչ սյուժեն ինչ է, բայց ինչու հենց դարձակ հենց այս պատմությանը, պարոն Ազարյան, ինչը գրավեց ձեզ, ինչը, ես վստահ եմ, որ միշտ արվեստագետի համար ինչ որ մի բան իր սրտին պիտի անմիջապես դիպչի, որպեսզի նա սկսի դրան փորփրել, այսպես իր ուսումնասիրությունը անել, այլ ինչն էր, որ այդպես ձեզ հուզեց այդ։ Ես 17 տարեկան էի, որ Schindler's List-ը, Schindler-ի ցուցակը լույս տեսավ, Glendale, 17 տարեկանում շաբաթ առավոտ 11-ին ընկերոջս հետ գնացինք ու ես ցնցվեցի, որ ասի իրավունք ունեմ ես էլ որ մի օր իմ ժողովրդի այդ պատմությունը պատմեմ։ Դա 93 թիվն էր, եւ այդ 93 թվից է այդ ցանկությունը, այդ երազը միշտ մոտս պահել։ Նա մանավանդ Էլիա Քազանի Ամերիկա կամ Ռոման Պոլանսկիի Պիանիստ կինոն, որ եղավ, եւ հատկապես պարոն Մալյանի Նահապետը, որ առաջի կինոն է, որ ես հասկացել եմ տրավմա ինչ է մարդու հոգու մեջ, ինչի համար է այդ տղամարդը միշտ լուրը։ Այդ ֆիլմի իմ համար դրա մասին է, ոչ թե ցեղասպանության մասին, եւ իմ համար գրքին նորից որ վերադառնանք լուսանկարներին, հայրիկի շնորհիվ միշտ լուսանկարով եմ ես սովորել սենարիստ դառնալ, ու միշտ մտածեցի Արմին Վեգների պատմությունը լավ կլինի, բայց չի հասցնում մինչով գոլը, կամ Կոմիտասինը լրիվ սուք է, մահ է, կոտորոց է, չի հասցնում։ Բայց Քրիսի վեպը, որ կարդացի, իսկապես շատ կատաղած 45-րդ edge-ն էի, զանգեցի մոտիկ ընկերոջ Խաչիկ Մուրադյան, ասի Խաչիկ, էսքեզ գիրք պետք է, պետք է որ, յանի պատերազմ եմ, երգիր կիսեմ, ինչ որ հա էսքե, էսա պատմությունը, ու վերահուսեցի, որտեղ Քրիսի վեպը գրված է Լորայի տեսակետից եւ Էլիզաբետու Արմենի տեսակետից, ու ավելի շատ 21-րդ դարի տեսակետից է գրած 15-ի մասին։ Եվ ասենք, որ իրական պատմությունն է հիմքում։ Մեծամաս հիմքերը Ջեսի Բի Ջաքսոնն է եղել, այս տարբեր բուժքույրներ են եղել, այո, որտեղ օրինակի համար դու որ ասում ես հիմա ռուսական հեղափոխության մասին մի հատ լավ դոկումենտալ ասի, չես կարող մտածես, բայց դու միշտ կհիշես դոկտոր Ժիվագոն, որտեղ դոկտոր Ժիվագոն
գիտակուն արվեստ է, բայց դա իսկական այդ ժողովրդի պատմությունը բռնելա։ Եվ այդ է մեր զենքը, համեստ, բարի, եւ ֆիլմը պետք է 5 լեզվով նկարեմ։ Արևմտյան հայերենով, արաբերենով, գերմաներենով, անգլերենով ու օսմանական թուրքերենով։ Դերասանները տարբեր երկիրներից են։ Հայերը որոշակի առաքելություն ունեն աշխարհում որպես առաջին ցեղասպանված ժողովուրդ, այսպես եւ մենք մեր խնդիրը բարձրաձայնելով եւ լսելով մյուսներին, հա, Էրիկ, ուզում եմ հասկանամ այդ համայնապատկերը ձեզ համար այդպես ստեղծում եք, որովհետեւ ուր նայեցի, ինչ որ արել եք, մի տեսակ այդ puzzle-ը երբ որ հավաքվեց, տեսա որ ձեզ համար շատ կարեւոր է այդ հենց այդ ազգային խնդիրները դա համամարտկային հնչեղության մեջ քննարկել, վերլուծել եւ աշխարհի հետ, ոչ միայն Հայաստանի հետ։ Այո, այո, ես ճիշտ եք, որովհետեւ մեր գաղափարը մի հատ խալի է եղել։ Տարբեր pattern-ներ՝ Պարսկաստանից Հայաստան, Սովետական Միությունից Կոլոմբոս, Օհայո, Լոս Անջելես, վերադարձ Հայաստան, այս պատմությունը պակասում է եւ ես կարծում եմ հիմա ինչքան հոյակապ դար ենք ընկել, որ դու մարդ կարող է իր iPhone-ով կինո նկարել։ Եվ ես ուզում եմ վերադարձնեմ այդ պրոլետարյան կինո։ Ես հարկավ կոմունիստ չեմ, բացարձակապես, բայց սիրում եմ ես արդյունք, սիրում եմ արվեստագետ, երբ որ պատրաստ է ինքը մի հատ փայտ եւ ցեղ ճարի եւ կանվաս ստեղծի փողոցի վրա։ Ես մեծացել եմ գրաֆիտի մյուրալիստների հետ, լատինո սևական լրիվ 80-ական 90-ական թվի փողոցային արվեստով, դա իմ համար շատ հոգի առազատ է եղել, որտեղ ես հայերեն դպրոց չեմ գնացել, պապիկս գնացել եմ շաբաթական օրեր, բայց իմ համար իմ կրթությունս եղել է կուբացիների հետ, կորեացի, մեքսիկացի, ուահակայից, Գուատեմալա, Սալվադոր, մանկությունից դա շատ մեծ նշանավորություն է, որտեղ ինչպես որ հայրս ու մեր տան մեջ մշակույթն է եղել մեր դրոշակը։ Արշիլ Գորկին կողքն է եղել Ֆրիդա Քալոյի, կողքն է եղել Նինա Սիմոնի, կողքն է եղել Բերտոլտ Լուչի, կողքն է եղել Մարլոն Բրանդոյի, կողքն է եղել Փարաջանովի, կողքն է եղել Մարիա Կալասինը։ Ես նկարները, որ տեսնում էի Մարլոն Բրանդոյի, կարծում եմ մեր բարեկամներն են, մի օր պետք է տեսնենք, գիտես, այդ պահը իմ համար շատ կարևոր է, իմ մանկությունը, որովհետև դա է իմ վահանը եւ դա իմ փետուրը, որ գնեմ, որ չպատերազմեմ, այլ կարողանամ իմ որևէ մի անկեղծ մոտեցումով, կինոյի միջոցով ստեղծագործել այն պատմությունները, որ մեր այս սահմանափակված վիճակից դուրս բերել։ Ոչ թե քաղաքական գաղափարով, ես ոչ ոքուն չեմ հավատում, որ քաղաքական մեջ են, ամեն մարդն էլ կարող է սուտասան լինի, ամեն մարդն էլ կարող է մարդնու դրքին լինի, բայց արվեստը պետք է մաքուր լինի, պետք է զուլալ լինի, պետք է հոգով ու սրտով ու մի կամքով լինի, որ դու կարողանաս իսկապես քո թշնամուն գրավես։ Վերջում մի գեղեցիկ ավանդույթ ունենք, մեր հյուրերը մեր պաստառի վրա կամ մաղթանք, ցանկություն, ինչ որ մի բան թողնում են մեզ, ուզենայինք ձեր ձեռագիրն էլ այդտեղ տեսնել։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ այսօր կինոռեժիսոր սցենարիստ Էրիկ Նազարյանը, հաղորդումը ձեզ համար բարում էին Գոհար Ադամյանը եւ Արմինե Գեղամյանը։ Մենք կհանդիպենք հաջորդ օր հաջողություն։